VD-ը կարող է սա։ Լապթոփով, Wi-Fi-ով, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը ձեռքի տակ լինի, հազար էջանոց թղթապանակներով, ԿԸՀ-ն Սահմանադրական դատարան է ներկայացրել զինված։ 3 հոգով հանձնաժողովի նախագահ պարոն Մկրտչյանն է լինելու, ես եւ հանձնաժողովի անդամ Տիկին Հովհաննիսյանը։ Ձախ կողմում ընտրության արդյունքները վիճարկող կոնգրես ՀԺԿ դաշինքի ներկայացուցիչներն են երկու փաստաբանով Զուրաբյանի գլխավորությամբ մի քանի հազար էջանոց թղթապանակներով։ Հարակից պատասխանողներն էլ են ներկա ոստիկանությունից ու դատախազությունից։ Գագիկ Հարությունյանը միանգամից հիշեցրեց զգուշացնելով ելույթները քաղաքական հայտարարությունների չվերածել ու ամբիոնի մոտ հրավիրեց Լևոն Զուրաբյանին։ Այս պահին ես ունեմ դեժավյուի զգացում։ 2012-ից սկսեց, երբ ինքը դարձյալ այստեղ էր նույն բովանդակության հայցով ու 17-ի ապրիլ հասավ։ Սահմանադրական դատարանի նախագահը ստիպված է ընդհատել ու զգուշացումը հիշեցնել։ Ազգային ժողովի հայտարարությունների ժամ չէ, Սահմանադրական դատարանի նիստ է։ Դուք խոսեք ձեր դիմումի բովանդակության մասին եւ փորձեք հիմնավորել, ոչ թե քաղաքական ելույթ ունեցեք, որպեսզի մենք կարողանանք ըստ էության գործ քննել։ Զուրաբյանը կենտրոնացավ ընտրողների թվի, ՍԱՍ-ի ձայնագրության, որոշ տեղամասերում իրենց տվյալով չգործած տեսախցիկների վրա, դպրոցների տնօրենների հեռախոսային սկանդալը հիշեցրեց ու հասավ ԱՄՆ, որ շեշտի դասախոսի եւ ուսանողի միջև սեռական հարաբերություններն արգելված են, բուհը կհեղինակազրկվի։ Ընդհանրվում է, որ նման հարաբերությունների հասնելու համար դասախոսները կարող են օգտագործել այն հեղինակային դիրքը, որ իրենք ունեն։ Սա հենց այնպես է արվում։ Ու անցավ դիմացը նստած ԿԸՀ ներկայացուցիչներին քննադատելուն։ Առաջացած խորը անվստահության նույն այս մարդիկ վերանշանակվել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմում։ Դե որ նույն մարդիկ կատարում են նույն հանցագործությունը։ Գագիկ Հարությունյանը ստիպված է նորից ընդհատել։ Չի կարելի այստեղ մարդկանց հանցագործ անվանել։ Առնվազն պատգամավորեք, գիտեք նաև կա ամբողջության կազմավորված։ Սահմանադրական դատարանում մարդկանց հանցագործներ է կազմում։ Չի կարելի։ Դաշինքի փաստաբանը մի քանի ժամ խոսեց, մամուլի հրապարակումները թվարկեց մեկ ժամից ավելի էլ ընտրախախտումները ներկայացրեց։ Դրանց վերաբերյալ պատասխանողի հարցերը նույն մանրամասնությամբ էին։ Նշեք կոնկրետ դեպք, երբ ծառայական պարտականությունները կատարելիս իրականացրել է նախընտրական քարոզչություն։ Պետք է պարզաբանեք, թե կոնկրետ ինչ նկատի ունեք կոնկրետ պաշտոնական լիազորությունները կատարելու շրջանակներում։ Եկեք երկխոսության չվերածենք։ ԿԸՀ նախագահը հարցը 3 անգամ կրկնեց, ինչպես ինքն է նշում, պատասխան այդպես էլ չլսելով հաջորդ հարցին անցնում։ Փաստաբանն իր խոսքում պնդել էր, որ կենտրոնական ընտրականը խախտում է արել։ Մկրտչյանը ճշտում է, ինչ խախտում։ Դուր խնդրում կկրկնեք օրենքի հոդվածը, որը խախտվել է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձախողել է պաշտպանել Սահմանության 2-րդ եւ 7-րդ հոդվածով ամրագրված սկզբունքները եւ իրավունքները։ Ես իմ հարցի պատասխանը չստացա, հաջորդ հարցը։ Անցան առաջ ընտրակաշարք, այդ մասին խոսող դաշինքը իրավապահներին որևէ դիմում հաղորդում ներկայացրել է։ Դուք մեջբերեցիք կայքեր, թերթեր, լրատվամիջոցներ, ասեկոսներ, կարծիքներ, ցանկություններ։ Դաշինքը, որին դուք հիմա ներկայացնում եք, նման դիմում կամ հաղորդում իրավապահ մարմիններ ներկայացրել է, թե ոչ։ Կամ նրա լիազոր ներկայացուցիչները կամ վստահված անձինք։ Իմ տեղեկություններով ոչ։ Շնորհակալություն։ Ու այսպես շարունակ մինչև փաստաբանը հայտարարեց, թող իրեն այնպիսի հարցեր տան, որոնց կարիքը դատարանը կունենա։ Ժամանակ առ ժամանակ Զուրաբյանն էր փոխարինում փաստաբանին, հենց եկավ սկանդալ, մատ թափ տալու պատճառով։ Խնդրում եմ չմիջամ Առանց մատի։ Խնդրում եմ Առանց մատի։ ու խնդրում եմ ինձ նկատողություններ չանել, թե ես ինչպես պետք է Ընդհատեք այստեղ խոսեմ եւ ներկայացնեմ։ Ընդհատեք երկուստ էլ ընդհատեք, պարոն Զուրաբյան, պարոն Մկրտչյան։ Մենակ այդ էր պակաս, որ գլխավոր ընտրակեղծարարը ինձ նկատողություններ անի։ Պարոն Զուրաբյան, ես ձեզ զրկում եմ ձայնից։ Կներեք, եթե այդպես շարունակեք, ես ստիպված կդնեմ այստեղ քննարկման ձայնից զրկելու Այս տեմպերով պատասխանողի ելույթին այսօր հերթ չհասավ։ Կլսեն չորեքշաբթի, հայցը քննելու վերջնաժամկետը ապրիլի 29-ն է։ Շակե Ղազարյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։